Բարո ձեզ, ելի հայրենակիցներ, ինչպես տեսնում եք, ես գնում եմ կայ ոստիկանության կենտրոնի բաժին, տեղեկացնեմ, որ առավոտյան ոստիկանության կենտրոնի բաժին վերման են ենթարկվել փողոցից Արթուր Դանելյանը, եթե վիդեոյով ճիշտ տեսա, հասկացա, Կոստանտին Տերնակալյանը, Նարեկ Սամսոնյանը, Գրիգորը Մինասյան, հայտնի որպես օպերատոր Արտեմարալիկի դեպքերից, նրանք կենտրոնի ոստիկանություն բերման են ենթարկվել խաղաղ, թավշյա, ոչ բռնի տենց ակցիա անելու համար, փողոցի տարբեր փողոցներում Սուրբ Նիկոլ հեշթեգի գրառման տեղադրանքով, ոնց հասկացա, չգիտեմ դրա օրինական հիմնավորումը ոնց են ապահովելու մեր իրավապահները, բայց կարծում եմ նրանք փութաջանքը գտնվեն և անպայման ինչ-որ մի հատ հոդված, մի հոդված ըստ իրենց ցանկության բան կանեն, կարեն այդ մարդկանց վրա, էական էլ չի ինչ հոդված։ Հիմա ես գնում եմ կենտրոնի ոստիկանության բաժին, ես կարծում եմ շատ նորմալ ու օրինաչափ է, որ բան են անում, քաղաքացիական ինչ-որ ակցիա անելու համար մարդկանց տանում են ոստիկանության բաժին, որտեվ եկեք դա ճիշտը խոսանք, Արթուրը տրանսգենդեր չի, ճշտով էլի, տրանսգենդեր չի Արթուրը, Նարեկը Սամսոնյան Սորոսից գրանտ ընդհանրապես չի ստացել, Կոստանտինը Տերնակալյան տեսնում եք իր ելույթներից, իր խոսքից, որ շատ ազգայնական, շատ կեղտոտ տենց բաներ ունի, հա, ինքը տենց մի հատ ապազգային ոչ մի բան չունի իր ելույթների մեջ, բա էլ ինչ իրավունք ունեք, տվեք դուք ակցիա անեք, չգիտեք, որ այդ ակցիաները այդ Սորոսի բոզի վաստակների մենաշնորհն է, դուք ինչ եք մտել մի դաշտ, հիմի ոնց որ մտեք, ասենք, փորձեք պեսոք ներկրել կամ բանա, այդ էլ իրա մենաշնորը ունի էլի, շատ էլ որ ասել են մենաշնոր չկա, ասենք կա էլի, գոնե այդ առումով կա, հստակ այդ դաշտը հստակ բաժանված է, այդ դաշտում ունի իրա խաղացողները, ասենք ռեստարտենք են Սորոսի վաստակները, ովքեր փողով տարբեր ցույցեր քաղաքացիական նախաձեռնություններ են անում, իրանք են իրանց ոստիկանները գիտեն, նույնիսկ չեն էլ բերման ենթարկում, ոչ մի բան չեն անում, որովհետև իրանց դա կարելի է, կամ տրանսգենդերներն են, ովքեր տրանսվեստիտները, ովքեր գալիս են գորում, ճողում, տալի ջարդում, փշում, հենց այդ նույն կենտրոնի ոստիկանությունը մտնում են, բան հելում են ու ոչ մեկին ոչ մի բան, տենց իրանց դա ներվում է, դուք ով եք տղեք, դուք ձեզնից ինչ եք ներկաստում, մի հատ Սորոսից գրանտ վերցած կա կյանքներումդ, որ տենց դուս եք եկել փողոց բաներ եք փչում, տրաֆարետներ եք փչում, չեք ամաչում, ասենք մի հատ կյանքում չեմ ասում գոմիկություն, չեմ ասում տրանսգենդերս, որ մի հատ կյանքում մի հատ գոնե տղու հետ մի հատ համբուրված կա կարա, ինչ հետ, ինչի ում բահացին եք վայսելում, չեմ հասկանում, մի հատ այդ սաղ արեք, մի հատ տրանսգենդեր, մի հատ յուպկա փորձեք հակեք, մի հատ փորձեք, ասենք, Սորոսից գրանտ վերցրեք, մի հատ դուս եկեք հայրենիքի դեմ ցույց արեք, մի հատ հելեք ասեք, որ մեզ բանակ պետք չի, մի հատ բաներ արեք, նոր հելեք, այն գեջ ընդենց քաղաքացիական, մաղաքացիական, ընդենց ինչ-որ ազատություններից, որ դուք չգիտեք, որ դրանք լրիվ այդ քաղաքացիական ազատությունները բացառապես այդ կատեգորիայի մարդկանց համար են, ձեր համար չեն, տղեք, դուք չունեք ոչ մի բան, դուք պետք է գլուխներդ կախ ապրեք, որովհետև դուք նատուրալ գեյ չեք, Սորոսից գրանտ չեք վերցրել, այդտենց բան եք էլ, ես իմ ով, սաղ կյանքներդ գլուխներդ կախ ձեր համար աշխատել եք, ձեր քրտինքով ձեր հացը վաստակել եք, ստեյց ընդեյց փող չեք կպցրել բանի համար, Արթուր, չեմ հասկան, գոնե դու այդքան բանը պետք ջոգի իրա ինգեր ջան, ասենք ինչքանով է ճիշտ, այսօր էլ հա ձեզ տեղակ պահեմ, որ այսօր բան եմ անում, նաև այդ Սորոսի վաստակների այդ
այդ բոզի տղեկի, ովքեր եկել էին ինձ վրա հարցակում էին արել այդ ռեստարտի բոզի վաստակների հետ, այսօր նաև բանի եմ, քնչական գործողության եմ, որը կոչվում է առերեսում, այսինքն ցոտ հետաքրքիր զուգատիպությամբ ես նաև այդ կենտրոնի ոստիկանության շենքում նաև ուրիշ գործել ունեմ, այդ Սորոսի վաստակների հետ պիտի առերեսում քնչական գործողություն անցնեմ այդ 6 հոգու հետ։ Հա, ինչ եմ ուզում ասեմ, այդ ինքան պարզ է ժողովուրդ, ստեղ միշտ հատուկ մաթեմատիկա պետք չի իմանալ, հատուկ էսի միշտ պետք չի իմանալ, ախր քաղաքացիական ազատությունները իրենց համար են, նրանք պատմություն են կերտում, չէ՞ որ ընդամենը մեկ տարի առաջ անհնար էր պատկերացնել, որ այս մեծ ամբիոնից ես կարող էի այդպես յուպկով խոսալ։ Իդեպ տեղեկացնեմ ձեզ, ըստ ինձ հասած շատ հավաստի տեղեկությունների, այդ տրանսգենդերը, որը ազգային ժողովում ելույթ ունեցավ, իրան Ֆրանսիայի դեսպանատունը Անտանիոք հանդերձ վիզաները խփել է, ու ոնց հասկացա, այդ տրանսգենդերը նաև ինչ-որ միտք ունի Ֆրանսիա տեղափոխվելու, այդ ձեր կիսվեմ իմ ունեցած տեղեկությունով, ինչ-որ որ կհասնեմ ոստիկանություն, դա ասեմ, դա 3 այդ տեղեկությունը իմացա, այսինքն կոպիտ ասած մենք մեր տրանսգենդերին ճամփեցինք Ֆրանսիա մեր բաներով, էլի այդ բան Facebook-ով տենց ինչ-որ բան արեք, ինքը դիտի տպես տարավ մեր Ֆրանսիայի դեսպանին ցույց տվեց, ասաց, նրանք տականք չեն ընդունում անհանդուրժող, բան ասես բաներ ասաց, վիզան ճպցրին, թողած գնաց։ Հիմա ես դատապարտում եմ, այս ակցիան, այս որ Արտուրը արել, Նարեկը Սամսոնյան, Արտուրի հետ միասին արել են, որովհետև իրանք մտել են մենաշտորային բան, դաշտ, որ իրավունքը չունեն։ Իրանք ասում են, գոնե առնվազն, գոնե հայրենիքից, Արտուր, Նարեկ, դուք ձեր հայրենիքից գոնե մի 2 մետր ծախացկաք, որ հելել եք հիմի քաղաքացիական ազատություններ եք բանանում, պահանջում, հա՞, այդ ռեստարտի այդ խեշտ տղեկը հելնեն, բանակի դեմ ակցիաներ անեն, անգրագետալով յանեմ իբրե գիտություն են զարգացնում, բաներ անեն, թքեն, մրեն, գանի մետևից 4-ից 8 տարվա սրոկը շալակեն վզներին, այդ սա անեն, նոր իրավունք ձեռք բերեն քաղաքացիական հասարակության անունից խոսան։ Իոնիսյան Դանիել այդքան սուտ խոսա, այդքան փչի, այն կապտամազիկ, այն ագարկին ընդեղ բանանի, պաշտպանի ամեն հնարավոր սուտ ու բաներով։ Արտուր, քեզ ինչի տեղ ես դրա, չեմ հասկանում, իմաստը ո՞րն է, հելել ես մարդու բոստանը, մտել ես մարդկանց հացին վայսես, հիմա վաղը որ Սորոսը դրանց գրանտերը կչասնի, քո դուրը կգա, վաղը որ այդ բանը կեն ռեստարտի լակոտները սոված մնան, դու քեզ կներեք, հա, նա դուս եք եկար այդ դաշտից, անոթ հա տղեկ, ամեն մարդ իրանը ունի, դուք ձերը ունեք, հիմա ոնց որ նույնը, այդ նույնը ոնց որ ասեք Դանիել Իոաննիսյանը բան անի, ադեկվատ անունով հաղորդում նկարի, կամ ասենք չգիտեմ, բան նկարի, այդ փապ բացի Դանիել Իոաննիսյանը, դա փապ չէ, երևի ՀԿՄԿ բան տենց ու շուտ բան, բացի անունը դնի ворջ, ասեք իմաստը ո՞րն է տղեկ, ամեն մեկին իրան է, հիմա խիմի մտեք դաշտ, հիմա ձեզ ինադու բաներ անե, ընդհանրապես ոստիկանները ոչ թե տենց պիտի բերեն, էլ իմ կարծիքով պիտի ծեծու ջարդով բան անեին, ծեծու ջարդով, այո, որովհետև սա մենաշնորային վիճակա, այս վիճակը պետքա, այս առումով մենաշնորը պետքա ամեն ձև, ամեն կերպ, ամեն գնով բան անել, պահպանել, սրանք էլ ստեն, այս այդ ոզ տղեկը ռեստարտի, այս է, է դուս եք եք է ապե, սպասի գամ, արա այս ռեստարտը չտպեք հանգարդ, ինչև գամ, ես էլ ես, ես էլ տեսնում եք, Դավիթ, ուրա, Դավիթ, արի, կադրի մեջ, ես էլ Սորոսի վաստակ Դավիթ Պետրոսյանը, ես էլ տղեկը,
Ապեր հիմա չեմ ասկամ, դուք եկել եք իմ առերեսմանը, ես եկել եմ ձեր ազատ արձակմանը։ Եկել ենք ես գրկած մի երկու մետր մանը։ Չեք ամաչում առանց ինձ։ Լուսի փոխանցեց։ Փողը սորս է։ Գոչարանի փող, գոչարանը այլ փոխանցում անգեջա։ Ապեր բայց գիտես, չէ թազա բանը, երեք միատ կին, մինչև այսօր բալուս ես տվեք, ուրեմն սաղին բարև, ուրեմն մինչև երեք, սաղ տարածում էին, որ տոլի Քոչարանից ենք վերցնում, տոլի Սորոսից, երեք միատ կին շատ հետաքրքիր բան ասեց, իրավապաշտպան ասեց, Մալյանը փող է բաժանում բոլորին, ապա ես փող եմ բաժանում, դե ինքանես վերցրեք, ապա ինչ, մի հատ խնդրում եմ կոնկրետ արտահայտվեք դուք։ Հա։ Այդ առնա։ Ոշմ։ Ջոր ջան, ես էլ մենք տղեկը արդեն դուսն են։ Ձեզ ձեր նկատմամբ բռնություններ կիրառվել են։ Օրենքի տարին համապատասխան։ Օրենքի տարին են համապատասխան աղել այդ ամեն ինչը։ Մի խոսքով Ջոր ջան, լավ մնացեք, ինչպես տեսաք ամեն ինչ շատ հետաքրքիր է։ Իմ անեցքները տեղ չհասան, Արտունին բաց թողեցին, իմ նզովքը չաշխատեց։ Լավ մնացեք, կհանդիպենք։ Շատ վատ պարծավ ես ամեն ինչ, ես մի քիչ ավելի ուրիշ ուղիշ ունեի։